Հիմա նաև ոչ միայն երգելու, այլև գումար աշխատելու համար ժողովրդական երգի տարբեր մշակումներ կան։ Ինչպես եք դրան վերաբերում։ Մեկ տեսնեք էլեկտրոնային ոճով են ներկայացնում, չգիտես, էստրադային նորմալ է։ Եթե մեծ հաշվով դրա մասին խոսենք, դա նորմալ բան է, ամբողջ աշխարհում է դա կատարվում, բայց պարզ է, որ իմ սիրտը ցավում է, թե ինչ է կատարվում մեր ժառանգության հետ։ Շատ խմբեր են փորձում անել եւ ամենացավալին մեր ժառանգության պահպանման դեպքում այն է, որ մի տեսակ ինքը դարձել է ռեստորաններում տուրիստ ուրախացնող երաժշտություն։ Եվ դա բոլորովին կապ չունի այն արքայական, այն թագավորական, ասեմ, այն ազնվական մշակույթի հետ, որը դարերով մեզ պահել է, ժառանգվել է, մաքրվել է, պարզ է, որ բոլոր տարբերակները չեն պահպանվել, լավագույններն են պահպանվել, եկել հասել մեր ժամանակներ։ Հիմա ինչ է կատարվում։ Ես տեսնում եմ շատ խմբեր, շատ երիտասարդ կատարողներ փորձում են ուրիշ ժանրերի մեջ տեղափոխել ժողովրդական երգը, բայց հենց առաջի հենց ելևէջներից զգացվում է, որ իրենք շատ մակերեսային գիտեն նյութը, այսինքն բուն նյութը երբեք իրենց համար կարևորված չի եւ իրենց համար ուրիշ նպատակ է, որ մի անգամից ձևափոխել եւ շատ դեպքերում նույնիսկ ժպիտ է առաջացնում, որովհետեւ մեր ժողովրդական երգը այնպիսի գեղեցիկ նրբություններ ունի եւ եթե այդ նրբությունները, այդ գեղեցիկ մելիզմները, այդ գեղեցիկ անցումները, մեղեդային, այդ ամբողջ հարստությունը դնես մաքրես, ինչ է մնում տակը, երգի կմախքը վերցնում են եւ երգի կմախքը դնում են ուրիշ ժանրի գործիքների մեջ, մենակ ժպիտ է առաջացնում։